Հատկապես խորհրդահայ գրականության թողած տպավորությամբ թյուր կարծիք է ձևավորվել, թե որևէ տոնի, Հոբելյանի առիթով գրված բանաստեղծությունը կամ պատմվածքը անպայման տուրք է իշխող գաղափարախոսությանը կամ օրվա իշխանություններին դուր գալու հետին նպատակ ունի։ Չժխտելով այդ հանգամանքը, նշենք, որ այսպես կոչված տոնական գրականությունը մեր իրականության մեջ ունի շատ հին արմատներ, հասնելով մինչև ծիսական աղոթքներ եւ հմայություններ։ Ինչ է տոնական գրականությունը, ինչ դրսևորումներ ունի եւ արդյոք այդ համատեքստում ստեղծվել են մնայուն արժեքներ։ Ահա այս հարցադրումների համատեքստում այսօր զուգահեռ կընթերցենք հայ տոնական գրականությունը գրականագետ Հայկ Համբարձումյանի հետ։ Ողջույն Հայկ։ Բարև Արքվենիկ։ Գրականության մեջ երբ խոսում ենք տոն եւ այլն, նախ եւ առաջ մեր աչքի առաջ գալիս է ամանորը, նոր տարին, իհարկե մենք զուգահեռ ընթերցումներում անդրադարձել ենք կաղանդին, հա, բայց Սուրբ ծննդյան գործերին, բայց արդյոք պետք է սահմանափակվենք այդ տարածության մեջ։ Լավ, նոր տարին հասկացանք, մայիսի 1-ը, մարտի 8-ը, ապրիլի 7-ը, Հայաստանի անկախության օրը, հայոց բանակի օրը կամ եկեղեցական տոները, դրանք կարող ենք դիտարկել այս համատեքստում եւ դրանց առիթով գրված բանաստեղծությունները կարող ենք համարել տոնական եւ ընդհանրապես երբ որ ասում է տոնական ստեղծագործություն կամ տոնական գրականություն, ինչ ասոցիացիաներ կան քեզ մոտ։ Իհարկե մի քիչ պետք է ընդլայնենք, այսպես ասած, հարցի շրջանակը, որովհետեւ պետք է հասկանալ, թե հասարակությունը ժողովուրդը տոն ասելով ինչ է հասկանում, իր համար իրապես տոնը որն է։ Եթե տոներ կան, հատկապես այսպես ասած, պետական տոները, քո նշած անկախության տոնը, շատ կարևոր բանակի ստեղծման օրը եւ այլն, որ հասարակությունը դեռևս չի հասկացել կամ կարողացել ընկալել, որ դա իր համար տոն է, այս թեմայով գրված ստեղծագործություններն էլ կարող են ընկալվել որպես պաթետիկ, պաշտոնական, գաղափարախոսական եւ այլն։ Այս պարագայում իհարկե տոների շրջանակը շատ նեղանում է, խորհրդային շրջանից այսպես ավանդաբար եկել է, որ ամենամեծ տոնը, որ մարդիկ ուտում խմում են եւ այլն, իսկապես տոնի էս խորհուրդը կա, նոր տարին է, նոր տարին այդպես անցկացնում են, բայց մենք էլի զրուցել ենք, որ շատ կարևոր է Սուրբ Ծնունդը, որը խորհրդային շրջանում մղվեց երկրորդ պլան եւ հատկապես եթե մեր գրականությանը անդրադառնանք միջնադարյան գրականությանը, այդ չեմ ասում քո նշած ծիսական, հմայական, ինչ որ ավելի խորքերում գտնվող այս ստեղծագործությունները, միջնադարում մենք կտեսնենք շատ կարևոր ուրեմն շարականները, մեր տաղերգությունը հիանալի, Գրիգոր Նարեկացու տաղերը, Տաղ Վարդավառի, Հարություն, իհարկե դրանք տոնական գրականություն են եւ շարականների դեպքում հատկապես մեր հիանալի ուրեմն գրողների այսպես ստեղծած մատենագիրների Մովսես Խորենացու կամ Ներսես Շնորհալու եւ այլն, իհարկե նրանք նաեւ կատարվել են ծիսական արարողությունների ժամանակ եւ ունեցել են շատ կարեւոր եւ հստակ գործառույթ, ուղերձներ, մարդկանց փոխանցել են այդ տոնի խորհրդի մեկնաբանությունները։ Այս շատ կարեւոր է, որպեսզի այս հատկապես միջնադարյան հեղինակների գործերը կրկին ընկալվեն ոչ միայն որպես գրական ստեղծագործություններ, գեղարվեստական, նույն Տաղ Վարդավառին եւ այլ հատկապես հենց կապվեն մեր եկեղեցու տաղավար տոների հետ։ Բայց հիմա դու ասացիր եւ ես մի քիչ խորացա, ինչպես ասում են, տես երբ որ գնանք դեպի ավելի խորքեր, ինչ պակաս տոնական է ծնունդը օրինակ, հա, որտեվ մարդիկ են ծննդյան օրերը նշում են եւ այդ առումով Վահագնի ծնունդը տոնական է, թե չէ, կամ հիշենք էլի նույն Խորենացու պատմության մեջ պահպանված Արտաշես եւ Սաթանիկ դրվագը, որտեղ այնտեղ հատուկ դրվագ կա նաեւ Հարսանիած տոնին նվիրված, հա, կտորը, որ այս էր տեղում Արտաշեսի Հարսանիքին էր տեղում Սաթանիկի Հարսանիքին։ Ստացվում է, որ գրականությունը մեծ հաշվով տոնական է։ Վահագնի ծնունդը հիշեցիր, ես չդիմանամ այսպես գայթակղությանը եւ ասեմ, որ դա ոչ թե տոնական բանաստեղծություն է, այլ բանաստեղծության տոն է։ Այո, այս իմաստով եւ մեր շատ այսպես տոնական բանաստեղծություններ իրապես բանաստեղծական տոներ են, որ այն վայելքը, որ դու կարող ես ստանալ այդ ստեղծագործությունները ընթերցելիս, որևէ բանի հետ համեմատելի չէ։ Այո, ծննդյան օրը եւ շատ ուրիշ տոներ, որոնք կան եւ նրանց նվիրված գործեր կան, անպայմանորեն կարեւոր են եւ կրկին մենք վեր ընթերցման կարիք ունենք։ Հատկապես օրինակ ծիսական երգերը, բանայուսական ծիսական երգերը, հարսանեկան երգեր կան, որոնց հնագույն օրինակը քո նշած թերևս մեզ հասած ամենայն դեպս Արտաշեսի եւ Սաթենիկի ամուսնության
գործունեության այդ գեղեցիկ պատառիկն է, բայց ժամանակակից էլի շատ, այսինքն 19-րդ դարում, 20-րդ դարում գրանցված շատ այդպես ծիսական, տոնական երգեր կան, որոնք նորից վերընթերցման կարիք ունեն, որոնք երգեր են, իմիջիայլոց երգվում են, կատարվում են, բայց արդեն քանի որ բեմից են կատարվում, այդ ծեսից առանձին են հաճախ, այսինքն փոխվում մենք դրանք ընկալում ենք առաջին հերթին նաև երաժշտության հանգամանքով։ Այնպես հենց այս պահին ես նաև աուրայի փոփոխություն զգացի նույնիսկ իմ ու քո մեջ նաև եւ տոնի, այսպես զգացողություն մի անգամից մտավ մեր մեջ, թեպետ երբ որ պատրաստում էի մեր զրույցին, ավելի այսպես նեգատիվ բաներից էի պատրաստում խոսել, ինչու տես։ Այնուամենայնիվ ես ինքս որպես գրականագետ, որը հետազոտել է ինչ-որ շրջաններ մեր գրականության, միշտ չթաքցնեմ, հա, խորշանք եմ ունեցել որոշակի տոնական կամ ավելի երևի արի ստույգ բառ օգտագործենք, օրացույցային գրականության հանդեպ, որովհետև առեթունեցել եմ շատ մամուլ թերթել եւ հատկապես խորհրդային մամուլը, երբ որ թերթում ես 20-ականներից, 20-30-ականներից, բայց այն որ ասում եմ կատաստրոֆիկ վիճակի է հասնում հատկապես 40-50-ականներին, թերթում ես եկավ մայիսի 1-ը մի ամբողջ հեղեղ, եկավ ապրիլի 22-ը, այդպիսի թերթ ու ամսագիր չկա, որտեղ Լենինին զոնված բանաստեղծություն չլինի, հունվարի 1-ին մահն են ողբում, քանի Ստալինը կար, Ստալինի ծնունդն էին նշում, մարտի 5-ից հետո Ստալինի մահից հետո մի ողբ, մի կական, հետո խորհրդային հանրապետության մեր Հայաստանի խորհրդայնացման այս ինչ Հոբելյանին այդպիսի գրող չկա, մի ոչ միայն մեր Հայաստանի, այլ նաև հարևան երկրների խորհրդային, այո, որ Շարենցը նույնիսկ գրեց տաղ սրտառուչ զոնված եղբայրական Ադրբեջանին, հա, Ադրբեջանի խորհրդայնացման 15-ամյակի արդիվ Համոսահյանն ունի այդ տեսակ բանաստեղծություններ եւ այլն եւ այլն։ Եվ սա ակամա քեզ բերում է, էլի կրկնեմ այդ բառը, խորշանքի այդ տեսակ գրականության հանդեպ։ Այդպես հիմա տոնականը, եթե փոխում ենք օրացույցային այս բառով, սահմանազատում ենք, եւ սա մի հարց, եւ երկրորդը միթե այդ նույն շրջանակում լավ հարգում եք Լենինին, հարգեք կամ չգիտեմ Ստալինին, կարող է ստեղծվել արժեքներ, երբ որ տեսնում ես հստակ միտումը, հա, որտեղ մենք գիտենք, որ նույն Նայիրի Զարյանը գնաց Ստալինի արչեւ կարդաց իր հանրահայտ Ստալինը, էլի կարելի է տոնական ընկալել այդ բանաստեղծությունը եւ մի քանի օր անց ստացավ պետական մրցանակ, որ այդ ժամանակ կոչվում էր Ստալինյան։ Այս միտումները տեսնում ես, բայց արդյոք այդ միտումները տեսնելով կարող ենք տարբերակել այդտեղ ինչ որ արժեքավոր գործեր եւ հնարավոր է ունենալ միտում եւ ստեղծել արժեքավոր գործ այդ օրացույցային գրականության շրջանակում։ Շատ բաներով է պայմանավորված իհարկե այս ստեղծագործությունների գնահատումը, կրկին առաջին հերթին թե ինչ վերաբերմունք ունի հարությունը տոնի նկատմամբ։ Հիմա ասացիր մայիս 1-ը, բայց մենք էլ մեր հաղորդումներին օրինակ աշխատանքի թեմային գրականության մեջ անդրադարձել ենք, տեսել ենք թե ինչպես եւ բանահյուսության մեջ եւ նաեւ հետագա շրջաններում, հատկապես նույն խորհրդային շրջանում աշխատանքը ինչպես է գնահատվում եւ նաեւ մայիս 1-յան այս տրամադրությունների մեջ կարելի է տեսնել արժեքավոր գործեր տրամադրությունների արտահայտությունների մեջ, որովհետեւ այդուհանդերձ, եթե ինչ-որ չափով դա ձևական բնույթ ուներ, բայց դա համաժողովրդական ինչ-որ տոնի կարգավիճակ է ստացել խորհրդային շրջանում եւ մարդիկ մեծ այդ մայիսյան օրերը, ընդ որում մայիսի 1-ից սկսում էին եւ ավարտում էին օրինակ երկրորդ համաշխարհայինի հաղթանակի օրը մայիսի 9-ին, հետագայում սրան գումարվեց նաեւ Շուշիի ազատագրման օրը, սա մի ինչ-որ տոնական շրջան էր մեծ եւ իրապես կարեւոր եւ կարեւոր էր աշխատանքը եւ ինչու կարեւոր չէ երկրորդ համաշխարհայինում այդ ահռելի աղետը հաղթարելը եւ տեսնում ես միտումը տուրքը փոխվում է, չէ՞, այո, արդեն այստեղ գալիս ենք տաղանդի ուժի խնդրին, թե որքանով էր իհարկե արտահայտության իր ձևի եւ այս բովանդակության մեջ հեղինակը մնում այսպես ասած չափի մեջ եւ ներշնչման մեջ, ոչ թե տուրք տալով իշխանություններին կամ ժամանակաշրջանի տրամադրություններին միայն։ Եվ օրինակ նույն համաշխարհային պատերազմի հետ կապված շատ ուրիշ գործեր կարող ենք տեսնել, որտեղ գեղարվեստական այսպես բարձր արժեք կա։ Առաջնորդներին զոնվածները բնականաբար իսկապես օրացուցային են եւ ուզես թե չուզես ամեն դեպքում եթե ոչ թե երևույթի հետ է կապվում, այլ մեկ անձի հետ, այս դեպքում ստեղծագործությունը տուժում է եւ նրա գաղափարը դա շատ կարեւոր հատույթ է, ուզում եմ դրան անդրադառնալ, տես երբ որ ահա այդ ամբողջ խորհրդային բանաստեղծության գրականության այդ նեգատիվը այսպես ներծծում ես, երբ որ վերադառնում ես արդեն նախախորհրդային շրջանի մեր գրականություն, ակամա
քեզ համար արժեզրկվում են այն գործերը, որոնք ունեն այդ տեսակ բնույթ։ Օրինակ հիշեմ, ինձ համար շատ շոկային էր, որ Դանիել Վարուժանը ունի օրինակ մայիս 1 բանաստեղծություն։ Բայց հիմա երբ որ տարիների հեռվից կարդում ես այդ բանաստեղծությունը վերարժում ես, տեսնում ես, որ դա սոցիալական, այսպես բողոքի լավագույն դրսևորումներից մեկն է մեր բանաստեղծության մեջ եւ մայիսի 1-ը որպես սիմվոլ, հա, մանավանդ որ այդ տեսակ պոեզիան այնպեսի տպավորություն է ստեղծել, որ մայիսի 1-ը բացառապես խորհրդային տոն է։ Դա այնց առաջ չի եղել, չգիտեմ, մեր ժողովուրդը չի նշել կամ այդ ներբողների առաջնորդներին զոնված, ասենք, մի ամբողջ բան կա, չէ՞, հատորներ կազմող լերի ներգություն կա հայ գրականության մեջ, Չարենցով, դո չգիտեմ, դեպի մարդ չկա, ես փոքր ժամանակ գիրք ունեի, այդպիսի պոետ չկար, որ Լենինի բանաստեղծություն չէր զոնել, չեմ ասում գրքեր կան Ստալինին զոնված, դա ուրիշ հարց է, բայց տես, ներբողագրության նման ակնհայտ դուր գալու համատեքստը բերեց օրինակ, որ ես մեծ վերապահումով էի ժամանակին կարդում օրինակ Սիամանթոյի աղբյուսերը Վարդանյանի, Խրիմյան Հայրիկին, Անդրանիկին զոնված բանաստեղծությունները, նույն Իսահակյանի բազմաթիվ բանաստեղծությունները մեր ֆիդայական շարժման գործիչներին նվիրված, Մենակին, մյուսներին, Վարուժանի գործ օրինակ Ալիշանին նվիրված, չգիտեմ, տարբեր բանաստեղծների այդ ներբողային գործերը իրենք արժե զրկում էին։ Ինչպես մաքրել այս համատեքստը։ Բայց չէ, պետք է տարբերակել ուղղակի նախ հիացումը կամ ներշնչումը, եթե առանձին անհատների դեպքում է, կամ էլի տոներին նվիրված, թեկուս նոր ստեղծված տոներին, պետական տոներին նվիրված այս ստեղծագործություններում կարելի է իհարկե տեսնել այդ ներշնչումը, կարևորության շեշտումը։ Հիմա եթե հիշենք, նույն Եղիշե Չարենցը իր Կոմիտասին նվիրված հայտնի պոեմը, չասենք ձոնել է, բայց գրել է, առիթը Հայաստանի խորհրդայնացման 15-ամյակն է։ Հիմա մենք կարող ենք շատ ազգային ստեղծագործություն համարել, եւ կընթերցելով պոեմը տեսնել, թե ինչպես մեր հանճարեղ բանաստեղծը Կոմիտասի Աճյունի Հայաստան վերադարձը եւ այստեղ հողում ամփոփել ընկալում է որպես նոր սկիզբ եւ անմիջապես տեսնել նաեւ հաշվի առնելով Չարենցի նախորդ շրջանի ստեղծագործությունը, այդ շրջանի նաեւ ստեղծագործությունը, տեսնել նաեւ խորհրդային Հայաստանի նկատմամբ իր վերաբերմունքը, այսինքն ինչ որ նոր բանի սկիզբ, որը նոր երկրի ստեղծում կայացում, որը պետք է ուղեկցվի այսպես մեծ անհատների վերադարձով, թեկուզ հողին հանձնվելով այստեղ, այս անհատները պետք է ուշ տանցնեն այդ մեծ ծառը կամ երկիրը Հայաստանը, որ ստեղծվում է։ Այսինքն, այստեղ տեսնում ենք, որ առիթը կա եւ Չարենցը պատահական չի եւ ոչ էլ օրվա ինչ որ տրամադրությունների այսպես հովերով է սանում եւ նաեւ նույնը կարող ենք տեսնել Գիրք ճանապարհի ժողովածուում, այսինքն այս պետականության գնահատման խնդիրը կա եւ որքանով է նա փայփայում այս ամեն ինչը։ Դու ասացիր եւ ես մտածեցի, որ այդտեղ ոչ միայն այդ քո ասած հանգամանքները կան, այլ նաեւ այդ ներբողագրության մեջ տպավորության ընդհանուր։ Նաեւ շատ կարեւոր է թե ում է զոնված, որովհետեւ տես մի էլի երևույթ հիշենք, դարասկզբին արևմտաիրականության մեջ հատկապես շատ մեծ շուկով տոնվեց գրերի գյուտի Հոբելյանը եւ այ առաջին գրքի տպագրության Հոբելյանը, որ օրինակ այդ շրջանակում բազմաթիվ գործեր ստեղծվեցին, Սիամանթոն գրեց Սուրբ Մեսրոպ պոեմը, նույնը կատարվեց 1960-ականներին, երբ որ էլի նշվեց նույն Հոբելյանը արդեն խորհրդային Հայաստանում, տես եւ այդ Հոբելյանի արդյունքն ըստ էության էլի տոնական գրականություն է, օրացույցային գրականություն է, բայց ստեղծվեցին Մեսրոպ Մաշտոցին զոնված տասնյակ գործեր Մահարին գրել, Դսևակի եւ այլն Մաշտոց անունը հիշենք, Վահագն Դավթյանը գրեց, շատերը գրեցին, բայց ահա երբ որ այդ գործերն ես նայում Մաշտոցին զոնվածները, այդ տեսակ հարցեր չեն ծագում։ Դե Մաշտոցը սուրբ է։ Դե այստեղ գալիս ենք նաեւ այդ անձի կարևորմանը, Լենին, Մաշտոց, հա, սա բերում է տարբերակում։ Հա, հնարավոր է, որ գուցե այդ շրջանում մանավանդ եթե գրաքննությունը թույլ էր տալիս, այդ տեսակ զուգահեռներ ենթադրվում էին, հնարավոր է, այո, այս համատեքստում ենթադրվում էին եւ այդ ժամանակի բնորոշ բան է ամեն դեպքում, բայց իհարկե կա հենց Մաշտոցի կերպարի կամ հենց նույն Կոմիտասի կերպարի նկատմամբ մեծ խոնարհումը հեղինակների կողմից։ Նույն տոնականությունը մենք կարող ենք այսպես ասած տեսնել, ասենք Սասնածռեր էպոսի 1930 թվականին, երբ էպոսի ստեղծման այսպես պայմանական հազարամյակներին նշում, մեծ տոնախմբություն է եւ ժամանակի գրողները այդ ժամանակի ոգուն համահունչ արձագանքում են էսի, բայց այնպես չի որ իրենք միայն շինծ ու գործեր
են գրում, որովհետև այդ ակնածանքը սերը ժողովրդական, նաև մտավորականության կա էպոսի նկատմամբ, չեն կարող այստեղ հստակորեն սահմանազատել։ Ես հասկանում եմ, որ այսպես շինծու արձագանքները միշտ շատ ավելի շատ են եւ նաեւ գեղարվեստական ցածր որակով գործերը շատ ավելի շատ են, որոնք նաեւ հետագայում միշտ մտածում եմ, օրինակ նույն անկախության շրջանում, այդ նախորդ շրջանում այդ հոբելյանական տոնական օրացուցային գործերը այնքան շատ էին, որ մարդիկ արդեն վախենում էին, եթե նույնիսկ ասելիք ունեին անկախության մասին կամ ինչ որ բացասական բաներ էին նշում կամ մտահոգություններ էին նշում, վախենում էին արձագանքել այս իրադարձությանը եւ մենք զարմանալիորեն տեսնում ենք, որ անկախության շրջանում իսկապես չեղան այդ երկիչները եւ ես հարցը տարիներ առաջ երբ զրուցում էի Հովհաննես Գրիգորյանի հետ նրան տվեցի, ասացի ինչու մեր անկախությունը չունեցավ իր երկիչներին եւ երկչույններին։ Ոչ մի բանաստեղծություն չունես անկախության մասին։ Այո, հետաքրքիր է իհարկե եւ Հովհաննես Գրիգորյանն էլ դժվարությամբ պատասխանեց, բայց հիմնական ասելիքը այն էր, որ իրապես այդ անկախությունը այնքան ծանր փորձություններ բերեց եւ այդ շրջանում այնքան բաներ տեղի ունեցան, որ մեր ժողովուրդը եւ նաեւ բանաստեղծները, արձակագիրները ուղղակի հնարավորություն ժամանակ չունեցան մի պա գնահատելու դա։ Ես կարծում եմ, չէ, արժևորելու գրական ստեղծագործությունների միջոցով։ Իմ կարծիքով ոչ թե արժևորման խնդիրն էր, այլ այնուամենայնիվ որոշակի տագնապ կար, երբ որ գրական ամբողջ ընկալումների մեջ եւ գրաքննադատական եւ գրողական բանաստեղծության մի տեսակ, հա, երևույթներին մոտեցման մի ձև, ինչպիսին ներբողն է, խորհրդային շրջանում արժեզրկվեց, իմ կարծիքով դա էր, որ հետ պահեց հայ բանաստեղծներին անկախությանը գոնե մեկ բանաստեղծություն նվիրելուց, հա, որտեղ մենք, գիտեմ, հետո ունեցանք հաղթական պատերազմ, մենք ունեցանք հայոց բանակի տոն, բայց էստրադային մակարդակից, հա, բազմաթիվ երգեր գրվեցին, երգվեցին, չգիտեմ, եւ այլն տոների առիթով, բայց էստրադային մակարդակից ասելիքը բարձր գրականություն չբարձրացավ, էլի։ Եվ կարծում եմ, որ միշտ ահա այդ բարդույթը ուղեկցել է։ Դա էլ ըստ երևույթին գալիս է խորհրդային շրջանից, գիշեր դա թաքցնելու փաստ չի։ Երբ որ գրքերը պետք է տպագրեին հատկապես երիտասարդ գրողների, պետք է այդ ժողովածուները բացվեին կոնկրետ ինչ-որ հոբելյանական, ներբողային գործով։ Ես կարդում եմ եւ զարմանում եմ, լավ, օրինակ, այս բանաստեղծը ամբողջ գրքում ստեղծել է հրաշալի բանաստեղծություններ։ Դժվար է լավ այդ թեմայով էլ մի հատ հրաշալի բանաստեղծություն գրել։ Թե այնուամենայնիվ, երբ որ տեսնում ես օրացույցային է, մուսան է փախնում, ինչ է լինում։ Իսկ հնարավոր է, որ ընդհանրապես մեր ժողովուրդը տոների նկատմամբ այդպես բան վերաբերմունք չունի, այսինքն այդ տոնի ընկալումը դա պատմական ճակատագրի հանգամանքով, անընդհատ ինչ-որ փորձությունների մեջ գտնվելով թույլ չի տալիս մարդկանց իրապես անցվա մեջ ինչ-որ մեկ օր կարևոր նշանակություն ունեցող առանձնացնել եւ վայելել դա, գնահատել այն ինչ-որ ունես եւ նաեւ այդ տոնի տրամադրությամբ եւ վարակվել եւ նաեւ քո շրջապատում տարածել։ Չգիտեմ, գուցե այս գիտակցությունից է, բայց նաեւ երևի ավելի շատ գրողներին սա պահում է օրացուցային կոչվելու այս վախն է պահում, որպեսզի նրանց գրածները հանկարծ օրացուցային չհամարվեն եւ նաեւ գուցե ինչ-որ չափով հնանան որոշ ժամանակ անց։ Բայց դրա ժխտումն էլ այնուամենայնիվ ունենք, որտեվ եթե մեր այս պահին ապրած օրերը գնահատենք եւ մոտեցող տոները նաեւ արժևորենք, այդ քո նշած օրինաչափությունները գալիս է ժխտելու ամանորին, կաղանդին, նոր տարում։ Մի քանի օրինակ կա, այսինքն միակ տոնը չհամարվեց օրացույցային եւ իսկապես կարողացավ այդ տոնականը փոխանցել։ Ուրեմն ամբողջական գրքեր տոների ընկալումը կամ այդ տոները իսկապես շատ ուժեղ են, այսպես ասած, հավերժական են, այդ նորացման խորհուրդը, չգիտեմ, կա սուրբ ծնունդը դե առանձին մի ամբողջական բան է, կամ հարության տոնը, համբարձման տոնը, որ բանաստեղծության մեջ ասացինք, որ շատ կա, սրանք թերևս էլի պատմականորեն երկար ճանապարհ են, այսպես փորձառություն են անցել եւ նաեւ եթե ծեսի հետ են կապվում, ոչ թե միայն թեև նոր տարին էլ ծեսի հետ չի կապվում, կարծես թե միայն մեր ընկալումներում տունը մնալն է եւ նաեւ ճոխսեղանների շուրջ անցկացնելը, բայց սա էլ հասկանալի եւ ընկալելի է, որովհետեւ մարդիկ ուզում են հանգստանալ, բայց կարելի է նաեւ պետական, այսպես ասած, տոների շրջանակում սա այսպես ընկալել
մարդկանց պետք է երևի թե օրեր տրվեն դրա համար, օրինակ նույն կերպ մարդիկ ամբողջ Սովետ միության տարածքում եւ այլուր թերևս Սովետ միության տարածքում ավելի շեշտված երկրորդ համաշխարհային պատերազմի ուրեմն հաղթանակներին նշում, հատուկ գրեթե ծիսական բան էր դարձել, մարդիկ, չգիտեմ, հարիսային պատրաստում այդ օրը բան, այսինքն եթե ինքը դառնում է ամրանում է նաեւ ծեսով, տոնի խորհուրդը շատ ավելի այսպես խորքերն է գնում եւ սա էլ ինչ որ չափով հնարավորություն է տալիս հեղինակներին գրականության մեջ անդրադառնալ, բայց ես օրինակ փորձում եի հիշել մեր արձակում, հատկապես անկախության շրջանի, հետաքրքիր է, նույնիսկ այդպես տոների նկարագրություններ էլ կարող են չհանդիպել, այնքան հերոսը թերևս այս անկախության շրջանի այնքան այսպես մեկուսացած է, ինքնամփոփ է, ներհայեցող է, որ ուրախությունը չուզենա մյուսի այդքիսի։ Այո, եւ այդ արտաքին բաներն էլ չի տեսնում, էլի, նրա համար կյանքը մեծ տառապանք է, այսպես էկզիստենցիալ պայքար գոյության համար, բայց անհրաժեշտ է մի տոն գտնել, որպեսզի ինչպես դարեր շարունակ մարդիկ արել են, որպեսզի այդ տոնի միջոցով նորից սկսել ինչ որ տեղից։ Շատ ապես որպես ամփոփում ասեմ, ինձ նաև մեր զրույցի է այսպես ամփոփում, որովհետև շատ բաներ նաև այստեղ հասկացանք, հա, ոնց հասկացա։ Ինձ փաստեմ անհանգստացնում է, որ անկախությունը հայոց բանակի օրը մնացած բաները մենք նշանավորող այսպես բանաստեղծություններ չունեցանք եւ ուզում եմ հույս հայտնել որ ապագայում մեր գրողները ժամանակակից դեն կնետեն այդ բարդույթը խորհրդային շրջանից մնացած եւ կստեղծեն իսկապես բարձր մակարդակի գրականություն եւ թող որ դա կոչվի տոնական եւ որը իր խորհրդավոր զորությամբ գուցե այդ իրականությունը իսկապես ամրացնի, ուժեղացնի, որովհետեւ միջև մենք չկարողանանք գնահատել թեկուզ տառապանքների միջոցով ձեռք բերված նույն անկախությունը եւ շատ այլ բաներ, մենք չենք կարողանա դրա շարունակականությունը ապահովել, իսկ գրականությունը նաեւ այդ մոգական, այսպես ասած, ազդեցություն ունի իրականությունը փոխելու, բայց նաեւ այլ նոտայի վրա ավարտենք, ինչպես ասում են, քանի որ տարեմուտը մոտ է, շնորհավորենք մեր հեռուստադիտողներին եւ ցանցերում դիտող մարդկանց նոր տարվա առիթով, մաղթենք առողջություն եւ ամենայն բարիք իհարկե, խաղաղություն եւ կընթերցեմ մի տոնական բանաստեղծություն մեր հիանալի սփյուռքահայ բանաստեղծ Զարհատի Կաղանդի գիշեր է կոչվում։ Ամեն ինչ ծայր են վերսկսելու ի վերջո նորեն այդպես ըլլալու տոնն է այս գիշեր։ Լույսեր վառեցեք, եթե չի բավեր ձեզ տակցնելու ձեր լույսը ներքին տոն է այս գիշեր։ Պահմը ամեն ինչ վերջացնելու, ամեն ինչ ծայր են վերսկսելու տոնն է այս գիշեր։ Հույսեր վառեցեք, եթե չեն բավեր ձեզ տակցնելու ձեր հույսերը հին տոն է այս գիշեր։ Ի վերջո նորեն այսպես մնալու քիչ մալ ավելի հուսալքվելու տոնն է այս գիշեր։ Երկել փորձեցեք, եթե չեք մորցեր, խանդոտ երկերը ձեր պարմանության, տոն է այս գիշեր։ Զուրտեղ վատնված օրերն հիշելու գոյության տխուր հաշվեկշռին տոնն է այս գիշեր։ Լույսեր ու հույսեր վառեցեք գույն-գույն, երկեր երկեցեք հինեն ու նորեն տոն է այս գիշեր։ Գոյատևելու տոնն է այս գիշեր։ Շնորհավոր նոր տարի։